Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում քննարկում հաղորդաշարն է և այսօր մենք կզրուցենք Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան։ Շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Եկեք այսօր փորձենք քննարկել մի քանի հիմնահարցեր, որոնք ավելի շատ են հետաքրքրում մեր հեռուստադիտողներին թե Հայաստանում, թե Սփյուռքում։ Առաջինը եկեղեցի պետություն այս լարված հարաբերություններն են, որոնք մի կողմից մեկնաբանվում են որպես որոշ եկեղեցականների դեմ կատարված գործողություններ, որոնք իրոք խոցելի են իրենց վարքու կանոնով, եւ իբր թե այս հակամարտությունը ունի եկեղեցին մաքրելու առաքելություն, մյուս կողմից որոշ վերլուծաբանների կարծիքով սա գնահատվում է որպես հազարամյա ինստիտուտի հիմքերը խահանելու, խաթարելու փորձ եւ որոշ հոգեւորականներին այսպես հեղինակազրկելու ճանապարհով փաստորեն հեղինակազրկվում է ինքը ինստիտուտը եւ սա ունի այսպես հեռու գնացող քաղաքական նպատակներ։ Ձեր մոտեցումը այս հարցին։ Շնորհակալություն հարցադրման համար, հատկապես այս օրերին, երբ որ իսկապես այդ հարցը բոլորին է հուզում եւ հասել է այն աստիճանի շիկացման, որ մարդկանց եւս գցում են երկու ծայրահեղությունների մեջ։ Ես կփորձեմ դիտարկել դա մի հատ մի կողմից եկեղեցու աչքերով եւ այսօրվա կատարված իրավիճակում, ասենք, ովքեր եկեղեցու կողմից են հանդես գալի, եւ իսկապես նայում ես, տենում ես, ինչ ես այս մարդկանց կպնում, չէ՞։ Քեզ ինչ որ, ասենք, երեխա ունի թե չունի, չէ՞, տեսեք, ընտանիք ունի թե չունի։ Եթե ինչ որ կարգազանցություն ա եղել այդ առումով, բարոյական տեսանկյունից, դա միայն եկեղեցու գործն է, չէ՞։ Տեսեք, կարծես թե ճիշտ է, եւ որոշ մարդկանց համար, ովքեր իրանց հոգու խորքում, մտքի մեջ ուզում են լինեն եկեղեցու կողմը, որովհետեւ իրանց դիրքորոշումը այդպես շահեկան է, իրանք հաստատ կգտնեն այն ձևը, որ լինեն եկեղեցու կողմը եւ արտահայտվեն եկեղեցու կողմից։ Եւ դիտարկենք մի հատ հակառակ կողմը։ Այն մարդիկ, ովքեր այսօր ուզում են լինեն Նիկոլ Փաշինյանի կողքը եւ իսկապես, բլավ, մի հատ հարց, որտեղ է այն կարմիր գիծը, որտեղ եկեղեցիականին թույլ է տրվում, ասենք, հանցագործությունը եւ չպատժվել։ Այսինքն որտեղ է այդ գիծը։ Հիմա տեսեք, մենք օրինակ ունենք, մենք օրինակ ունենք Մոսկվայի թեմի, Ռուսաստանի թեմի մեջ, երբ որ Գարեգին Բ-ի սենց եղբայրը, անունն էլ մոռացա, լավ, որը սրբազան է Մոսկվայում, նոր եկեղեցիում, այդ Եզրաս, այո, մարդ են ծեծել, մեր լավ, ակտիվ քաղաքացիներից Սարկավագ Խաչատուրին։ Ծեծել են, ականջի տակ կրակել են, ասել են հաջորդը ճակատիդ կլինի, մորուքը թրաշել են, ծեծի են ենթարկել, ինչա, ինքը, ասենք, դիրքորոշումն է արտահայտել։ Այսօր այդ Եզրասը եկեղեցի պատին կպցրել է, ասենք, Սամվել Կարապետյանի նկարը։ Նա, ես չեմ հասկանում, նա Քրիստոսն է, թե ինչ է։ Այսինքն, այն մարդիկ, ովքեր ուզում են, որ Նիկոլ Փաշինյան այս պատմության մեջ ճիշտ դուրս գա, իրանք էլ շատ հանգամանքներ ունեն, որ ասեն, ախպեր ջան, հանցագործներ են։ Հիմա ի՞նչն է այստեղ բան։ Մենք այս հարցի շուրջ մեր կազմակերպության ակտիվը, խորհուրդը քննարկել ենք եւ շատ չենք մտածել այս իրավիճակի մասին դրական կամ բացասական գնահատականի մեջ։ Միանշանակ մեզ համար այս երևույթը ինքնին բացասական է եւ միանշանակ հասկանալի, որովհետեւ ըստ մեր կազմակերպության եւ բազմիցս անգամ մենք ապացույցներ ներկայացրել ենք, որ թե եկեղեցիականները, թե Նիկոլ Փաշինյանի թիմը, դրանք թե նախկինները, բոլորը Կրեմլի գործակալական ցանցի անձինք են։ Այսինքն Կրեմլից իջեցված հրահանգով արհեստական հակամարտություն են ստեղծում, որպեսզի խառնեն իրար։ Մթնոլորտը շիկացնեն, մարդկանց հանեն մեկը մյուսի դեմ։ Իսկ դուք գիտեք, ասենք, որտեղ որ, ասենք, այդ շիկացումն է, հակամարտություններ կան, էլ ավելի է հեշտանում, ասենք, այդ տվյալ պետության դեմ ցանկացած գործողություն։ Եվ մենք տեսնում ենք, որ այո, Հայաստանը այսօր իսկապես այն եզրի վրա է կայնած, որ կարող է պետականությունը կորցնի։ Փոխանակ մտածեն ինչա պետք անել այսօր պետականությունը ամրացնելու համար, այսինքն մարդկանց գցել են արեստացին մի հատ հակամարտության մեջ, ընդ որում Նիկոլ Փաշինյանի կողմի, ասենք, այդ այսօրվա իշխանությունները այս գործողությունը անում են կիսատ պռատ։ Ինչի համար են կիսատ պռատ անում։ Որպեսզի անմիջապես վրեժխնդիր չլինեն իրանց հանցագործությունների համար այդ եկեղեցիականները, այլ նաև հնարավորություն ունենան պաշտպանվելու։ Այ երբ որ հնարավորություն ունեն պաշտպանվելու, ստացվում է 50-50։ Էս է ամբողջ խնդիրը, էս բեմականացված կռիվ է, ինչպես որ բեմականացված էր նախկին ու ներկա իշխանությունները սև ու սպիտակը, որը մոռացան, ինչպես այդպես էլ բեմականացված է սա։ Դա միանշանակ։ Մեր կազմակերպության կարծիքը հետևյալն է, որպեսզի սա կիսատ պռատ գործողություն չլինի, ուրեմն միանշանակ պետք է անցկացվի լուստրացիա եւ վեթինգ։ Եկեղեցում, թե ամբողջ հասարակությունում։ Ամբողջ Հայաստանում։ Ինչ է, մենակ եկեղեցի մեջ է գործակալական ցանց կա։ Հա? Ես ավելին կասեմ, որ եկեղեցին ինքնին ամբողջությամբ KGB-ի գործակալական ցանցի մի առանձին վարչությունն է։ Ես չեմ ուզում այն ազնիվ քահանաներին, ազնիվ սարկավագներին, ծառայողներին, ուղղակի եկեղեցում բոլորին միանշանակ, ասենք, այդ, բայց իրանց արտոնությունը այնքան փոքր է այդ եկեղեցու մեջ, որ իրանք չեն կարա ապստամբեն կամ մեջից փոխեն ամեն ինչ, որովհետև բարձրագույն խավը եկեղեցիական, բոլորը, այո, եկեղեցիական այդ բարձրագույն խավը KGB-ի գործակալներն են։ Եվ ես ասեմ, երբվանից է սկսվել դա։ Երբ որ 1920 թվականին տապալեցին Հայաստանի 18-ից 20 թվականների Հայաստանի Հանրապետությունը եւ սովետական կարգերը հաստատեցին ստե, առաջի հերթին, ուրեմն եկեղեցիականներին եւ մտավորականներին, բոլորին անխտիր կամ գնդակահարեցին տեղում, կամ քշեցին Սիբիրները, որը տարիների ընթացքում դե անհայտացան ու վերջացավ։ Եվ այն 5-ից 6-7% եկեղեցիները, որոնք գործում էին Հայաստանի տարածքում, թողեցին, որպեսզի շարունակեն գործունեությունը, բայց մի պայմանով, որպեսզի որ ըտեի քահանան պարտադիր պետք է ընդուներ NKVD-ի լեյտենանտի կոչումը, այդ ուսադիրները դներ սքեմի տակից եւ շարունակեր, եւ այդ ամբողջ համակարգը NKVD-ական հասել է այսօր այս վիճակին։ Այսինքն վերնախավը որ հաստատ, ես չեմ ուզում են միջին եւ ցածր աստիճանի եկեղեցականին բոլորին համեմատեմ դրան, գուցե եւ ասենք կան մաքուրները, բայց որ իրանք տեսնում են, թե ինչ է կատարվում եկեղեցում, դա հաստատ է։ Ոմանք ասում են, լավ, ես որ միայն ես ձեն հանեմ, ինձի կարգազանց են անել։ Այն մեկը չի դիմանում, արտահայտվում է, կարգազանց են անում, կարգազանց են անում։ Այն էլ գիտեք ոնց։ Վեհափառի հրամանով։ Այսինքն կարգազանց անելն էլ է, գիտեք, որոշակի կանոնակարգ ունի։ Այսինքն կա խորհուրդ, կարգապահական, ինչ, չգիտեմ, ես ասենք մանրամասն չգիտեմ, բայց հաստատ գիտեմ, որ այդ խորհուրդը կա։ Իրանք պետք է ասենք այդ մարդուն քննարկեն, քննադատեն, ոմանք նաև պաշտպանեն, թե ինչի ասենց եղել, նոր կարգազանց անեն։ Ընդ որում, այդ որոշումը բերեն ներկայացնեն վեհափառին եւ շատ ուշադրություն, որպես քրիստոնյա հոտի առաջնորդ վեհափառն էլ այդ պահին բարոյական տեսանկյուն, ես կանոնը չգիտեմ, բայց բարոյական տեսանկյունից պետք է հանդես գա այդ կարգազանց արվողի կողմից։ Ասի, տղեկ, չէ՞ որ ինքը մեր հետ ծառայել է, կարող է շատ խիստ եք, կարող է մի հատ թողենք, մի հատ ուղղվի, կարող է եթե ձեր ապացույցները շատ հստակ են, մի հատ էլ ես զրուցեմ հետը։ Տեսեք, ասենք կարգազանց անելու խնդիրը, այդ բարոյականությունը, քրիստոնեությունը, հիմքերը դա են, բայց սենց ասենք պարոն վեհափառը, պարոն վեհափառը կամ տավարիշ, լավ, սենց ավելի տավարիշ վեհափառը ընդամենը հանդես է գալի որպես Կոմկուսի, սենց ասենք քարտուղար կամ ռայկոմի քարտուղար, հրահանգը տալիս է սրան կարգազանց արեք ու գնում է ու անում են։ Պարոն Սարուխանյան, տեսեք, հիմա կան հոգևորականներ, որոնք որ անազատության մեջ են։ Կա և հոգևորական, որը որ դատապարտված է արդեն 2 տարվա ազատազրկման, ես նկատի ունեմ Աջապահյանին, որը որ շատ շատերի կարծիքով այն հոգևորականներից մեկն է, որը որ չուներ այդ խոցելիությունները, ինչպես ունեն մնացած հոգևորականները։ Արդյոք դուք կարծում եք ընտանիք եւ երեխա չուներ, այսինքն այդ առումով։ Ոչ միայն, այսինքն իրեն համարում են իրոք մաքուր հավատացյալ մարդ, որը իր ազգի, ժողովրդի համար պայքարող տեսակներից է։ Եթե այդքան մաքուր էր, ինչի՞ եկեղեցու մեջ եղած վեհափառի մյուս սրբազանների կողմից կատարածները ինքը չէր բարձրացնում։ Դա եմ ուզում հարցնեմ, որ տեսեք, կան այսպիսի տեսակետներ, որ այդ մարդուն նստեցրին, դուք գիտեք ինչի համար են նստեցրել, իբր այդ հոգևորականը խոսել է, ուզել է կոչ է արել իշխանության բռնի փոփոխության։ Խոսքը գնում է պատերազմից հետո նրա մտքերին, որը նա կրկնել է, որ այո, այս իշխանությունները պետք է հեռացվեն։ Հիմա այդ եկեղեցականների նկատմամբ ձեր համատարած ԿԳԲ-ի ագենտ որակելը արդյոք չի բերում նրան հերթական անգամ, որ դուք ոնց որ ջուր եք լցնում Նիկոլ Փաշինյանի նպատակին հեղինակազրկել այդ կառույցը ընդհանրապես։ Չէ, ես ջուր չեմ լցնում Նիկոլ Փաշինյանի։ Բա ինչպես հասկանալ, որ հիմա մի հատ եկեք տեսնեք։ Ես խոսում եմ երկու կողմին էլ մեղադրելու տեսակետից։ Այսինքն, այն կողմն էլ կարող է ասի, որ Սարուխանյանը այսօր ջուր է լցում եկեղեցիում եղած գործակալական ցանցին պահպանելու առումով։ Ես նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը, երբ որ եկավ իշխանության որպես հեղափոխական, լավ, ընդունենք, հիմա չեմ մանրամասնում այն պահերը, որ ապացուցված է, որ իրան բերել է Սերժ Սարգսյանը, ուղղակի բերել է, ամեն ինչով աջակցել է։ Հիմա դրա մասին չենք խոսում։ Լավ, հեղափոխություն ա եղել։ Բա հեղափոխականը Սերժ Սարգսյանի, այսինքն ազգի դավաճանի, նայեք, ուրեմն իշխանության արարքը, վատ արարքը այն աստիճանի մեծ պետք է լինի, դուք մինչև ազգի դավաճանության կամ չգիտես ինչ աստիճանի պետք է լինի, որ մարդիկ ապստամբեն եւ հեղափոխություն անեն։ Դուք պատկերացնում եք, այսինքն դրա էությունը հեղափոխության։ Եվ դրանից հետո ազատ ման ա գալ, ընդհակառակը, ազգային ժողովը ներկայացուցիչ ունի։ Բա որ էր քո հեղափոխական, այսինքն քաղաքական գնահատականը նախկին իշխանությունների վերաբերյալ, ուր էր քո լուստրացիան ու վեթինգը։ Այսօր հիշեցիր, որ արդ երկրի գործակալական ցանցի վրա են աշխատում ոմանք եկեղեցիականներ։ Իսկ ի՞նչ ա, կառավարությունում չեն աշխատում։ Չեն աշխատել։ Եվ այն տեսեք, եթե մի գործակալ եկեղեցիում է, չէ՞, այդ եկեղեցին ընդամենը կարող է հոգևորականին կամ հավատացյալ ինչ-որ մարդու, ասենք, մտքերը պղտորի կամ կիսատ պռատասի, տրամադրի, այո, տրամադրի իշխանության դեմ, ինչը որ արեցին այդ սրբազանները, որի համար դատվում են, չէ՞։ Կարող են, իսկ եթե ես աթեիստ եմ, ոնց է ին վրա ազդելու։ Ինչ ձև պետք է ազդի։ Կամ այլ եկեղեցու եմ Դուք ձեր ենթադրությունն եք քննադատում։ Չէ, ես իմ ենթադրությունը չեմ քննադատում։ Ասում եմ, ինչու հենց եկեղեցին։ Ինչու հենց եկեղեցին։ Այո, որովհետև եկեղեցին այն օղակն էր գործակալական ցանցի, ռուսական գործակալական ցանցի, որ հստակ կարող է, ասենք, դոշին կպցնի Պուտինի կողմից, այդ դահիճի, մարդասպանի ու ֆաշիստի կողմից ընդունի օրդեն եւ խաչի կողքը դնի այդ ռուսական ֆաշիստական օրդենը, հպարտ-հպարտ ման գա։ Եւ դա նշանակում է, որ այդ եկեղեցական որոշ գործիչներ հստակ ենթարկվում են ռուսական գործակալական ցանցին։ Շատ լավ, եկեք մի տարբերակ էլ քննարկենք։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի իրական Հայաստանի սահմաններում կարող է գործել ամենայն հայոց կաթողիկոս ունեցող կառույց, որը ոչ միայն Հայաստանի մարդկանց է վերաբերում, այլ ամբողջ աշխարհի հայերին։ Չէ՞ որ մեր պետությունը հրաժարվեց ամբողջ աշխարհի հայերից որպես այդպիսին, եւ Հայաստանը հիմա մենք չենք կարող համարել համայն դեպս մեր գոյություն ունեցող ուրեմն քաղաքական կուրսի աչքերով, որ Հայաստանը դա համայն հայության հայրենիքն է, որովհետև ընդհանրապես հայրենիք հասկացությունը սահմանվում է այս պետության պետական սահմանով։ Հիմա արդյոք համարում եք, որ Հայաստանում, իրական Հայաստանում կարող է գործել մի կառույց, որը համայն հայկական է, համայն հայոց։ Ուրեմն այն ինչ որ ասվում է, այդ ինչ որ դուք թելադրեցիք, ասեցիք, որ Նիկոլ Փաշինյանը համարում է սենց, որ միայն Հայաստանի տարածքում բնակվողների բանն է, իրավականորեն ինչ որտեղ ճիշտ է, որտեղ իսկապես իրան ընտրում են 2 միլիոն հայ, հա, ընտրում են այս տարածքում, բայց ինքը բարոյական տեսանկյունից 12 միլիոն հայի ղեկավար է, հա, փաստորեն տենց է ստացվում։ Ես չգիտեմ, նախորդ ղեկավարները այդպես էին համարում, Նիկոլ Փաշինյանը ոչ։ Նախորդ ղեկավարները այդպես որ համարում էին, բա ինչու, երբ որ մենք ասում էինք, եկեք այդ 12, 10 միլիոն, լավ, մնացած հայերը, որ Հայաստանում չեն բնակվում, Հայրենիք Սփյուռք կոմիտեի հիման վրա եկեք ստեղծենք երկրորդ պալատ, որպեսզի այդ մարդիկ էլ ունենան իրանց ձայնի իրավունքը, որպեսզի այդ մարդիկ ունենան նաև իրանց հայրենիքի, ասենց համան հայության հայրենիք, նաև պարտականությունները։ Եկեք էդի կատարեք, ասում է չէ։ Նախորդ իշխանություններին այդ համայն հայության այդ բարոյական թեզերը լոլո կարդալուց զատ ուրիշ ոչ մի բան չեն արել։ Արել են մի բան մենակ։ Գնաց է փողեր հավաքել է, բերել կերել են։ Գնաց է փողեր հավաքել։ Հետևաբար ձեր կարծիքով իրավացի է Նիկոլ Փաշինյանի մոտեցումը։ Չէ, սրան էլ իրավացի չի։ Ուրեմն գործակալական ցանցի ներկայացուցիչները, մեկը մի ծայրահեղություն անում, մեկը մյուս ծայրահեղություն։ Երկուսն էլ, բայց ռուսական կայսրության համար միևնույնն է, թե այսօր Նիկոլ Փաշինյանը ռուսական կայսրության որևէ գործակալի ամենալավ գործակալն է։ Որովհետև երբ որ, ասենք, նախկինները կամ նախորդ գործակալները ինչ-որ բան անում էին, ժողովուրդը դժգոհ էր տարած բանը։ Շատ լավ։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյանը անում է նույն բանը, քայքայում է Հայաստանը, ռուսական գործակալական ցանցը լավ ձեռքի մեջ պահում է, հələ մասսա էլ կա, ժողովուրդ կա, որ ասում է լավ է անում։ Շատ լավ, այդ դեպքում բացատրեք, թե ինչի ռուսական մի գործակալը ձեր բնութագրմամբ պիտի քանդի ռուսական այլ գործակալական ցանց։ Չէ, ինքը չի էլ քանդում։ Ինքը չի էլ քանդում։ Ապա խնդրեմ, բեմականացում է։ Քանդում է, այն մյուս գործակալական ցանցը։ Այո, մարդիկ նստած են։ Քոչարյանին, Սերժին, Քոչարյանն էլ գնաց նստավ, ինչ անենք որ։ Ինչի համար նստեց։ Այն նստեց, որ բեմականությունը դավաճանության համար ավելի արժանահավատ լինի, որ այդ բեմականությունը արժանահավատ լինի։ Կամ Քոչարյանը քանի գլխան է, որ հրանք տան արժանահավատության համար գնա մի տարի նստի ու չնստի։ Կամ ինչ է, դրանց նստած ինչ է։ Իրանց կայֆերի մեջ ընդ սա բերթնել էին պահում իրանք իրանց հետ։ Այսինքն մեր հայաստանյան բերթերը գիտեք, այդ մեկ։ Երկրորդ, այդ նույն արժանահավատության համար 1-2 հոգու կարան ժերտվա տան։ Ու Կրեմլը այդքան էլ բարոյական չի, որ ասի, արա, այս մարդը իմ համար այսքան բան անը, չէ, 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 դες բան չանես։ Ընդհակառակը, ում օգտագործումը կամ Բաքվի բերթնատալը կամ ստեի, կամ вообще գլուխն ա ուտում։ Հետևաբար այս իրավիճակից ելք, ինչ ելք պիտի գտնի ժողովուրդը։ Ելքը, ելքը հետևյալն է։ Ուրեմն համատարած մաքրում Հայաստանի։ Ու էդի չի կարող անի գործակալական ցանցի ներկայացուցիչը Նիկոլը, Ռոբերտը, չի կարող անի։ Ինքը կարա մուտիլով կենանի, ցույց տա, որ յանամ սրանք գործակալ են, բայց ինքը չէ։ Ինչու ինքը չի անում լուստրացիա։ Ես լսեք, պայմանական եմ ասում չակերտներում։ Ես աթեիստ եմ, ես ինձ համար թքած ունեմ, ասենք, ընդ ում եմ բռնում, որ գործակալին հենց եկեղեցու մեջ չի։ Ես ասում եմ, ինչու կառավարությունում նստած գործակալները իմ կյանքը սարքեցին սա, իմ երկրիս կյանքը։ Ինչու իրանք պատասխան չեն տալի։ Վերջացավ, սրանով ապացուցում է, որ նա եւս գործակալ է, որովհետեւ ինքը որ լուստրացիայի ճանապարհով գնա, այն մի հատ հանրահայտ բան կա, չէ՞, ասում է դատախազությունը չի քննում, որովհետեւ վախում է, որ կարող է քննի, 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 վերջին ինքը իր վրա դուրս գա։ Հիմա Նիկոլը նույն բանը, որ քննությունը գնաց, կարող է մի պահ ֆռը ինքը իր վրա դուրս գա։ Հետևաբար հնարավոր է արդյոք լուստրացիան Հայաստանում։ Պետք է ավելի աչալուրջ լինի, ավելի հետաքրքրվի, մեր ծրագրերը, մենք արդեն մեր ծրագիրը տեղադրել ենք համացանցում, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության ծրագիրը։ Կարող են հետաքրքրվել, նայել, հավանություն տալ, թերությունները ինչում են, ինչ են, մեր հետ կապնվեն ուղղակի, ասենք, եթե ինչ-որ լուրջ առաջարկներ ունեն, հետևեն մեզ եւ մենք կփրկենք Հայաստանը։ Գոնե այս փուլում հələ տեսնում ենք շանս, որ կարող է փրկվենք։ Վաղը կարող է ուշ լինի։ Շնորհակալություն, եկեք հիմա անցնենք գովազդային դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, մնացեք մեր հետ գովազդի եթերում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուլբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտ է օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի ազատագրման կազմակերպության, համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանի հետ։ Պարոն Սարուխանյան, մենք առաջին հատվածում քննարկեցինք այս եկեղեցու հետ կապված ճգնաժամը։ Երկրորդ հատվածում կուզեմ ձեզ հետ քննարկել մեզ ուրեմն պարտադրվող այս երկրորդ ամենակարևոր բանը, խոսքը վերաբերվում է Սյունիքին, Սյունիքի ուրեմն միջանցքին կամ ոչ միջանցքին, եւ կար հարց կարող է տարօրինակ հնչի, բայց ինչով է տարբերվում անմիջապես պատերազմից հետո այդ համաձայնագրով նշված 9-րդ կետը, որը որ մենք որին դիմադրում ենք բոլոր ճանապարհներով, եւ տրիպ նախագիծը, որը որ որին մենք կարծես թե ուրախ ենք, չէ՞ որ երկու դեպքում էլ մենք բախվում ենք մեր ինքնիշխանության որոշակի կորստի հետ։ Հա, շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ տարբերությունը ինչում է։ Կարամ երկու բառով ուղղակի պատասխանեմ, չէ՞, կարամ մանրամասն բացատրեմ, թե այն դեպքում ինչ էր լինելու, հիմա ինչ է։ Եկեք քննարկենք այդ հարցը։ Հիմա տեսեք, երբ որ 9-րդ կետով նախանշված էր Զանգեզուրի միջանցք անվան տակ, ну, չկար միջանցքը, բայց համայն դեպս միջանցք բառը այնտեղ չկար։ Դա ի դեպ ես ձեզ ասեմ, այնտեղ ուրեմն այնտեղ կոմունիկացիաների բացման մասին էր խոսքը առհասարակ, կոմունիկացիաների բացման մասին, բայց շատ արագ հենց հաջորդ օրվանից դա սկսվեց շարքվել որպես Զանգեզուրի միջանցք լրատվամիջոցներով, հատուկ հրահանգներով, ադրբեջանական կողմի կողմից։ Այո, այսինքն Կրեմլի գործակալական ցանցի մեկ այլ հատվածի կողմից։ Այսինքն եթե Կրեմլը իսկապես չեզոք լիներ, կասեր, ես ինչ ես ասում, ես մենք ասել ենք, այսինքն նրա թույլտվությամբ, նրա գիտությամբ սկսել է այտենց ուրեմն շարքվել։ Դե Ալիևը սկսեց նույնիսկ այն ժամանակ համադրել Լաչինի միջանցքը այդ միջանցքի հետ, որ եթե այստեղ միջանցք կա, այնտեղ էլ պիտի միջանցք լինի եւ այլն։ Հա, դա շուրջ, բայց էդի շատ արագ Էրդողանը ընդօրինակեց եւ անգամ իր ելույթների մեջ դա անունը դրել էր Թուրանի դարպաս, այսինքն ձև էին ներկայացնում, բայց իրականում այդ կոմունիկացիաների բացման ընդհանուր կետի մեջ, ընդհանուր կետի մեջ նպատակը հետեւյալն էր, որպեսզի ապահովեն Թուրքիա, Նախիջևան, Ադրբեջան ճանապարհը Ադրբեջանից էլ Դերբենդ ու դեպի Ռուսաստան անխոչընդոտ երկաթգծի շահագործումը։ Սա էր նպատակը։ Ինչի համար։ Որովհետև Ռուսաստանը 4 կողմից արդեն շրջապատված էր, էմբարգոների մեջ էր։ Եվ իրան դեպի Եվրոպա Թուրքիայի միջոցով դուրս գալու այդ ճանապարհը օդի ջրի նման պետք էր։ Եվ ես հիշում եմ, երբ որ այդ ճանապարհի կողմնակից Հայաստանի իշխանությունը, որը ստորագրել էր դրա տակ, իշխանավոր կամ Նիկոլ Փաշինյանի սազանդարներից շատերը համոզում էին ժողովրդին, թե գիտեք ինչ կա, սա թուրքական ճանապարհ չի լինելու, Թուրանի համար չի, իմացեք, այդ ճանապարհը վերահսկելու է ռուսական FSB-ն, այսինքն մի մտածեք, որ դա թուրքական ճանապարհ է, դա հստակ, դու հենց քանի որ դա պետքա վերահսկեր FSB-ն, դու հենց դրա համար պետք չէր թույլ տալ, որովհետև մենք տեսանք Լաչինում, ասենք, ռուսական FSB-ն էր, ուրեմն այդ ճանապարհը նայում ինչ ոնց ավարտվեց, այո, խաղաղապահ, նրանք խաղաղապահ չեն, նրանք ագրեսիվ պետությունն էին, ագրեսորներ, այսինքն պրոստը իր զորքը բերել մտցրել էր։ Խաղաղապահի մանդատը տալիս է ՄԱԿ-ը, ՄԱԿ-ը իրանց ոչ մի մանդատ չէր տվել։ Ուղղակի գործակալական, ռուսական գործակալական ցանցի երկու գործիչներ, Նիկոլ Փաշինյան եւ Ալիև, իրանց շեֆի հրահանգով գնացել են էդի ստորագրել են։ Մինչ այդ էլ, ուրեմն մի հատ տեսիլք ստեղծեցին, Մինսկի խումբը քանդեցին, համենայն դեպս ոչ թե խումբը քանդեցին, իրանք չէին կարող քանդել, որովհետև իրանք չեն ստեղծել։ Այս Մինսկի խմբի ծառայություններից հրաժարվեցին երկու կողմն էլ եւ թողեցին այդ որոշումը միայն Ռուսաստանի վրա։ Եւ տեսեք ինչ եղավ։ Տեսեք, որ Արցախը գոյություն չունի։ Այսօր փաստացի բնակչություն գոյություն չունի։ Всё, վերջացավ։ Այսինքն այն փոքրիկ լծակը, որը Ամերիկայի եւ Ֆրանսիայի միջոցով Մինսկի խմբի շրջանակներում ինչ որ ձև փոխանակ դու խորացնես, փոխանակ դու քո գործողությունը ամբողջությամբ գցես նրանց վրա եւ նրանք ինչ որ ձևի իշխեն այդ կազմակերպության շրջանակներում։ Դե դու եկալ դրանց հասեն ինչ ասես, ասում ես, դու դուրս ես գալի, չես ուզում, տալիս ես ռուսին, ռուսն էլ ասում աղբեր ջան, կներես էլ, ես ընդ լիքը փողեր եմ ստացել, կամ պերսպեկտիվայում լավ առաջարկներ եմ ստացել։ Հայաստան ջան, извини, друг, պաստարանից։ Դե մի 130 հազար բնակչությունը դրանք էլ կհանենք, մի բան կանենք։ Всё, վերջացավ։ Էդ է Ռուսաստանը։ Հիմա էլ մի հատ էլ փոխանակ Ռուսաստանի անունը չտան, մի հատ էլ գլուխ գովալու բանով, բա ФСБ-ն է հսկելու Զանգեզուրի միջանցքը։ Հենց դրա համար չենք ուզում։ Հիմա տեսեք, նախորդ տրիպը։ Տրիպը, այ ինչ է։ Նախորդ հարցադրման ժամանակ մի հատ ցես բան հնչեց ձեր կողմից, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներ, թե Ռուսաստանի, ասենք, գործակալական ցանցի գործունեությունը։ Հիմա տրիպը, եւ ես պատասխանեցի հետեւյալ միտքը։ Հազար ներողություն, հիմա մտքերս կենտրոնացնեմ, որ ավելի պատկերավոր լինի այս կապի հետ։ Այ երբ որ մենք թողեցինք Ռուսաստանի վրա, Ռուսաստանը ինչ ուզում անում էր, չէ՞։ Ամերիկան տեսավ, որ իրան շրջանցում են ամեն կերպ։ Այսօր ինքը շրջանցելով Ռուսաստանին, որովհետև թե Նիկոլը, թե Իլհամը, նրանք ի վիճակ, նրանք քանի գլխանի են, որ Թրամփը կանչի եւ իրանք չմեկնեն Ամերիկա։ Կանչեց, թուղթը դրեց դեմը, երևի 30 վայրկյան էլ չեն հասցրել, քարտան ինչ են ստորագրում։ Ստորագրեք ու գնացեք։ Այսինքն, какой привет, такой ответ։ Այսինքն ոնց որ ռուսները շրջանցելով Ամերիկային ու Ֆրանսիային Արցախի գլուխը կերան։ Հիմա էլ գոնե տեսնելով, որ քայլ առ քայլ Նիկոլ Փաշինյանը Կրեմլի ցանկացած հրահանգները խաղալով, խաղիկներ տալով այնուամենայնիվ կատարում է, եւ խոստանալ խաղալով արևմտամետ խոստանում է որոշ բաներ, բայց իրականում արևմտամետ ոչ մի քայլ չի անում, ուղղակի թե Կրեմլին, թե Նիկոլի ու Իլհամի դեմ փաստի առաջ կայնացրեց։ Պրոստը բերեց ու ստորագրել տվեց։ Ես ձեզ ասեմ, այս փաստաթուղթը ինքնին իրավական, այսպես ասած, ուժ չունի, որ ասենք, այ ստորագրվել, ուրեմն սենց պիտի արվի։ Իրավական փաստացի ուժ չունի, բայց Հայաստանի իշխանությունների կողմից, եթե նրանք տրամադրված են իսկապես դեպի արևմուտք կամ Ամերիկայի հետ ավելի սերտ աճացնեն իրանց հարաբերությունները, սա լավ պլատֆորմ է, որի վրա կառուցեն այդ հարաբերությունները։ Այսինքն այդ շանսը Նիկոլին տրված է։ Նիկոլին տրված է, որ կատարի։ Ու սենց ասենք, Նիկոլը չկատարի, ասենք չուզելով կամ կամաց-կամաց ինչ-որ բան կատարի, իրան ընդամենը կստիպեն։ Կկանչեն ու կստիպեն։ Հիմա թե Իլհամը, թե Նիկոլը երկու քարի արանք են։ Երբ որ Ռուսաստանից իրանց հրահանգներ էր գալի, այն ժամանակ էլ էին դժվարությամբ կատարում, որովհետև Ամերիկան երբեք աչքաթող չի արել այս տարածաշրջանը, երբեք։ Մի պահ աչքաթողություն եղավ եւ Արցախը կորցրեցին։ Աչքաթողությունն էլ եղավ ում հաշվին? Նիկոլ Փաշինյանի հստակ գործունեության, հստակ, այսինքն Մինսկի խումբը մեզի պետք չի, էս այնը ընդամենը կարող է Մինսկի խումբը լուծարվեց ամիսներ առաջ։ Իսկ մենք խոսում ենք լուծարվեց ամիսներ առաջ, բայց Հայաստանի մասնակցությունը կամ Մինսկի խմբից որևէ օգուտ ունենալ արցախյան հարցում արդեն հրաժարվել էր Նիկոլը։ Իր գործունեությամբ արդեն հրաժարվել էր։ Դե խոսում են 19 թվականին առաջարկության մասին, որը որ Նիկոլ Փաշինյանը վերջերս գաղտնազերծեց եւ համարում են, որ այդ փաստաթուղթը վատը չէր, պարզապես Նիկոլ Փաշինյանը դա գաղտնազերծեց եւ ասեց, որ միևնույն է Ադրբեջանը մերժելու էր, դրա համար ես դրան չեմ։ Միևնույն է մերժելու էր, դու աներ թող մերժեր։ Ես ես ասեմ, Նիկոլ Փաշինյանը նայեք ինչ կլասիկ բան է, գործակալ է, որ ցանկացած քայլը կատարում է, հետո ցույց է տալի, որ ինքը իբր արևմտամետ է, բայց էլի կիսատ-պրատությամբ լղոզում է թվում է։ Մինչև էդի լղոզումը ուրիշ հարց է առաջանում, ուրիշ պրոբլեմ։ Ահա եկեղեցի, մարդիկ էլի մոռանում են։ Հասկանում եք, անգամ Ամերիկայի նման կամ Չինաստանի, Ռուսաստանի նման հզոր հնարավորություն ունեցող երկրները բոլոր հարցերի շուրջ չեն կարող մանրակրկիտ, ասենք, կադրներ նշանակել, որ գիծը հստակ տան։ Բա Հայաստանի նման մի հատ, սենց ասենք, Նյու Յորք քաղաքի պրեֆեկտուրայի կամ շրջանի չափ մի հատ վայր է, ու որի բնակչության մի կեսը առհասարակ անտարբեր են, այն մի կեսը հին գործակալական ցանցի ներկայացուցիչներ են, մեկը նոր գործակալական ցանցի, ով պիտի անի։ Ով պիտի անի։ Մեր նման կազմակերպություններ են մատերի վրա հաշված, հնարավորություն չունեցող, այսինքն Հայաստանի նման երկրում իշխանական լծակների դեմ անզոր գործող։ Մեր զորությունը միայն մեր քարոզի մեջ է, որ մարդկանց այնուամենայնիվ վերջը հասցնենք այն վիճակին, որ իրանք իրանց իրավունքներին տեր կայնեն եւ ճիշտ տեր կայնեն, ճիշտ ձևով։ Դուք ուզում եք նույնականացնեիք Թրամփի այդ ճանապարհը Զանգեզուրի միջանցքի հետ, դա անհնար է։ Ես փորձում եմ հարցերի միջոցով պարզել դրանց տարբերությունը, բայց միշտ չի որ հաջողվում է։ Նայեք, դուք ասում եք, որ ուրեմն FSB-ի ենթակայության տակ է ճանապարհը, ուրեմն Թուրանի ուղղակի հնարավորություն կտար ձևավորվել Թուրանը։ Հարց. արդյոք տրիպը դա նույն բանը Չէ, դա նույն բանը չի։ Այդ բացատրեք մեզ։ Ո՞ւմ է պայմանագրի մեջ։ Եթե Ռուսաստանի կողմից առաջադրվում էր այդ ճանապարհը անխոչընդոտ երթևեկություն, այսինքն մենակ ռուսը կորոշի ինչ անցնի, ինչ, դու вообще կապ չունեիր։ Հայաստանը առհասարակ կապ չուներ։ Բայց ապա տրիպի ճանապարհը երկու կողմից էլ, երկու կողմից էլ կառուցում են մաքսատներ, այսինքն Մեղրի թե Նախճիվանի կողմից, թե Ադրբեջանի կողմից։ Այսինքն սա ընդամենը կոմունիկացիա է լինում, որը ձեր ասած անխոչընդոտ բառը կա նաև այս պայմանագրի մեջ։ Ամերիկայի վերահսկողության տակ է, ոչ թե FSB-ի։ Միակ Այո, տարբերությունը դա է։ Հիմա պետք է նայենք, թե որն է ավելի լավ, բայց միևնույնն է մենք կորցնում ենք։ Չէ, չես կորցնում։ Դե բացատրեք մեր հեռուստադիտողներին։ Ուրեմն նախ եւ առաջ Ամերիկան չէր հեղինակը Թուրանի ստեղծման։ Ռուսաստանն է։ Ռուսաստանն է, այո, Թուրան։ Եւ այդ FSB-ի կոնտրոլի տակ եղած այդ ճանապարհը աջակցելու էր Թուրանի ավելի զարգացման, ավելի առաջընթացին։ Ամերիկային, ես միշտ ասել եմ, բնավ հետաքրքիր չի մի հատ ռուսական կայսրության նման հրեշ պետության դեմ այսօր կայնել ու չգիտել հետը ինչ անել, ոնց անել, ատոմային մահակն էլ ձեռը։ Որ մի հատ հələ սրա հերը չանիծած, հələ մի հատ էլ Թուրան ստեղծեն նույնատիպ, սրա ոնց որ պատժեն, երկրորդ, սև ու սպիտակ, ասենք։ Շատ լավ, երկրորդ հարց։ Արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգների այս հատվածում որոշակի այսպես ոտքի տեղ ունենալը դա Չինաստանի դեմ ուղղված որոշակի քայլ չէ։ Գուցե Չինաստանի այդ գուցե նաև մեկ ուղի, մեկ ճանապարհ։ Գուցե նաև էլ այդ կա։ Եվ սենց մի բան, եթե անգամ այդ ձևալ դուք պնդում եք, չէ՞։ Ես ենթադրում եմ, այս հարց եմ հարց եք տալի։ Հիմա տեսեք, մարդիկ կան, որ պնդում են դա ու ըստ երևույթի ավելի ճիշտ են, քան թե որ լոկ միայն Հայաստանին օգնելու համար։ Այո, ես բազմիցս ասել եմ, որ սա պատմական այն պահն է, երբ որ Հայաստանի Հանրապետության շահերը համընկնում են Ամերիկայի Միացյալ շահերի հետ։ Ես միշտ ասել եմ, ժողովուրդ ջան, այո, Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեմն քայլեր է անում Հայաստանի նկատմամբ բարիդրացիական, ելնելով նրանից, որ համարում են, որ Հայաստանը քաղաքակրթությանը շատ բան ա տվել։ Համար ժամանակին, այսօր եթե այսօր գերված է կամ այս վիճակին է, դա առիթ չի տալի, որ вообще աչքերը աչքաթող անեն եւ вообще Հայաստանը վերացնեն։ Այսինքն պարբերաբար միշտ հենց Ռուսաստանի կողմից լարվում է իրավիճակը եւ հրանգ է ստանում Ալիևը հարձակվելու Հայաստանի վրա, անմիջապես զանգում ու սաստում են։ Այսինքն դա միայն դա չի, որ այո երախտապարտ են այս ազգի նկատմամբ եւ համ էլ համարում են, որ քաղաքակրթորեն մենք նույնն ենք, ինչ արևմուտքի ժողովուրդը, ոչ թե արևելք ենք, ոչ չինացի ենք, ոչ էլ արաբ ենք, ոչ էլ մուսուլման։ Այսինքն իրանք քաղաքակրթորեն մեզ համակրելով հանդերձ, նաև սրան գումարվում է, որը կարող է նաև հիմնականը հենց դա է, որ մեր շահերը համընկնում են։ Եթե մեզ այսօր պետք չէ Թուրանի ստեղծումը, որովհետև Թուրանի ստեղծումը կնշանակի, ասենք, կամաց, կամաց կամ անմիջապես շատ արագ Հայաստանի վերացում։ Երկուսից մեկը։ Կամ կամաց, կամաց, կամ արագ։ Կապ չունի, բայց Հայաստանի վերացում։ ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներին էլ պետք չի դա։ Լինի դա Չինաստանի պատճառով, լինի դա Հնդկաստանի, Պակիստանի թե Թուրքիայի պատճառով, իրանց պետք չի։ Երկրորդը, որպեսզի Չինաստանը չհզորանա, իսկապես չհզորանա, եւ այդ ճանապարհը չգա, ամենակարճ, կարճ ճանապարհը Հայաստանի մեջով է, հենց այդ Մեղրի հարթավայրերով այդ բան, որպեսզի Չինաստանը չհզորանա, ինքը իհարկե նաև դրա համար։ Հիմա դուք տեսեք, ինչ աչքերով պետք է մեզ նայի սովորական միջին խավի, ասենք, ամերիկացին, որը նայում է, ասենք, աշխարհաքաղաքական այս վիճակին, որ աշխարհի մի կողմը քաղաքակիրթ աշխարհն է, ովքեր, ասենք, իրանց պայմանագրերին հավատարիմ են մնում, ովքեր, ասենք, ուզում են բարեկեցիկ եւ նորմալ, հանգիստ, անվտանգ աշխարհում ապրեն, եւ մյուս կողմից բռնատիրական ռեժիմներն են։ Կիմ Չեն Ին, Լուկաշենկո, Պուտին, Էրդողան, դե ես չգիտեմ, Պակիստան, այսինքն բռնատիրական ռեժիմներ, այսօր աշխարհը կիսվել է դրան։ Եւ դրանց պապան բանն է, Սին Ցզինպինը, Չինաստանն է, որտեղ այսօր ինքն է առաջնային դեր է տանում։ Էդի մարդիկ հələ հին տոնարով մտածում են, թե Ռուսաստան կա, բայց Ռուսաստանը արդեն դառել է Չինաստանի վասալը։ Հիմա երբ որ Շանխայյան համագործակցությունում այդ բանը Սին Ցզինպինը կանչում է իր կողմնակիցներին, ասում է՝ եկեք մի հատ իմի բերենք, էլի մի հատ բան անենք, խոսենք, դու տես, Պուտինը մենակ չի եկում, է։ Պուտինը հավաքում է իր շոբլիկներին, նայ, պուճուր են մանր մուներ, Լուկաշենկո, Նիկոլ Փաշինյան, Ալիև, ցույց է տալի, որ այս երեխեքն էլ են իմ հետ, Սին Ցզինպին ջան, էս էլ իմ ձագուկներն են։ Ասում է՝ լավ, էդի ժամանակին էր, չէ՞, որ ասում էր, մի հատ ասացվածք կար, վասալ моего вассала не мой вассал։ Այս դեպքում հակառակն է։ Իմ վասալի վասալը իմ վասալն է, այսինքն դու Պուտինի միջոցով դառնում ես Չինաստանի վասալը։ Եվ այդքանից հետո Նիկոլը գնում է, ասում է՝ ես արևմտամետ եմ, խնդում են վրեն արդեն։ Արդեն երբ որ եվրոպական այդ բաների մեջ կայնում են, ոչ, ասենք, գրկախառնվում են, ոչ մոտիկ են գալի, ասում եմ, չորս էս նայում են ոտից գլուխ, հա, եկել ես։ Ընդամենը գիտեք ինչ համար, Նիկոլ Փաշինյանի դեմքով այսօր չեն ուզում Հայաստանը առհասարակ այսպես ոտով տան ու գցեն դժոխքի գիրկը վերջնական։ Մենակ էդ ա Նիկոլ Փաշինյանի կանչել այնտեղ, որովհետև իրանք ոնց են անում, այս չքնաղ ու լավ տաղանդավոր ազգին հայերին ոնց են փրկելու։ Սա է հիմնական նպատակը։ Եվ այդ կանից հետո հələ մարդիկ են առաջանում, որ Նիկոլ Փաշինյանը ասում է արևմուտքի թելադրանքով բանը Արցախը տվեց։ Մի հարց եւս այդ հարցի հետ կապված, ձեր դուք ասում եք Ամերիկայի Միացյալ Նահանգների համակրանքի մասին եք խոսում։ Այո, չի կարելի ուրանալ Ամերիկայի Միացյալ Նահանգների գործողությունները եւ ամերիկացիների գործողությունները անմիջապես Եղեռնից հետո այդ դրամահավաքները ժողովրդի մեջ, որբանոցների կառուցումը, այդքան հազար հայ որբերին ուրեմն կյանքի հնարավորություն տալը եւ հետո մարդ դարձնելը եւ հասարակության մեջ թողելը։ Այո, Ամերիկայի Միացյալ Նահանգները արել է Հայաստանի համար շատ-շատ բան եւ ավելին ասեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ աշխարհին օգնելու այդ իր կառույցը հենց ստեղծվել է առաջինը հայերին օգնելու համար։ Այո։ Բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն նաև հայերի համար իրավական աջակցության մի հատ կարևոր օրենք, որը որ իրենք կարող են կիրառել ցանկացած պահին, բայց չի կիրառվում այդ օրենքը։ Ես խոսում եմ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի մասին։ Չէ՞ որ այդ մեխանիզմը դրանք եւս ունեն իրականացնելու համար, գուցե ոչ ամբողջությամբ, շատ ճիշտ եք, ինչ որ ձևով։ Դա կատարվելու է հենց ամբողջությամբ ու այն ժամանակ, երբ որ Հայաստանին, չակերտավոր ասած, օգնելու դեպքում չի նույնականացնելու, որ Ռուսաստանին են օգնում։ Այ երբ որ Հայաստանը դադարի լինել ռուսական կայսրության մաս, ռուսական վասալ ու գնալ Շանխայան համագործակցության, Այ երբ որ Հայաստանը որոշի, որ ինքը քաղաքակիրթ աշխարհի մաս է ուզում դառնալ առանց Ռուսաստանի, առանց Թուրքիայի, առանց որևէ մի բռնատիրական երկրի թելադրանքով եւ նրանց ստրուկը, այն ժամանակ ուրեմն սաղ է գալու է տեղը կայնում։ Բոլորը։ Ու դրա համար էլ իրանք չեն ժամանակին, երբ որ այդ բանը իրանք արել են, մեծ կնիքը դրել են, որպեսզի այդ վաղեմության ժամկետ չունենան։ Հիմա այս պահին, եթե այս Սևրի պայմանագրով նախանշված տարածքները, ասենք, վերադարձնում են Հայաստանին, չէ՞, դա նշանակում է, որ այդ տարածքները տվին Ռուսաստանին։ Եթե այսօր Բելառուսիան, սենց ասենք, իրավական ինչ-որ մի հատ հարց ունենա եւ Լեհաստանի կեսը միացնեն Բելառուսին, անունով կլինի Բելառուսը մեծացավ, բայց իրականում ռուսական կայսրության տիրապետության տակ անցնում։ Սրա մասին, եթե մինչև հայերը այսօր էդի չհասկանան, անհնար է, անհնար է որևէ քայլ։ Այ երբ որ մենք հասկացանք դա, երբ որ դանք եկանք, ունեցանք ազգային իշխանություն, որը այդ հարցը կբարձրացնի, այն ժամանակ ուրեմն սա հարցերն էլ կլուծվեն։ Շնորհակալություն, պարոն Սարուխանյան, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։